Պարոն Ախոյան, կիրակ օրվանից արդեն մեկնարկել են բողոքի ակցիաներ։ Հասարակության ներգրավվածությունը ինչպես կգնահատեք։ Հասարակությունը փորձում է, հա, ինչ որ այս ակցիաների մասնակցել, իր դիրքորոշումը հայտնել։ Բնականաբար առաջի օրվա մասն չի, երեք արդեն 10 անգամ երեքվա դրությամբ այս մի քանի օրվա մեջ ավելացել էր մարդկանց հոսքը դեպի ազատության հրապարակ։ Ասեմ, ի սկզբանե, որ շատ ճիշտ ռազմավարությունը ընտրված, որովհետև հենց այս հրապարակն է, որը որ պետք է բոլորին միավորի, այսինք այն մարդկանց, ովքեր որ համոզված են, որ շուտապույտ իշխանապողությունը պետք է այս իշխանություններից, ուրեմն, պրսել է պետք, այդ մարդիկ հավաքվում են այստեղ, շփվում են միասին, և բնականաբար այդ ոգին ձևավորում է այստեղ այդ գոլորշին, ասած ասեմ, էլ այդ գոլորշին այստեղ ձևավորումը, որը որ վաղը մյուս օրը ուղղակի կսրբի կտանի այս իշխանության։ Ես համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, ասում եմ, ընդամենը մի քանի օրվա մեջ 10 անգամ ավելացել էր ժողովրդի քանակը։ Այդ տեսակ քանի տարբեր մարդիկ, ուժեր, որոնք որ միասին մի նավի մեջ չեն, բայց բոլորի պահանջը նույնն է։ Եվ այդ նրանք, ովքեր որ հասկանում են, որ ճանապարհը միայն իշխանապողությունն է, որպեսզի հայրենիքը փրկվի, բնականաբար ամեն մեկը իր պայքարը տանելով նպաստում են այդ գերագույն, ուրեմն, հարցի լուծմանը։ Սա Պարոն Ախոյան, իսկ անտարբեր շրջան մասին հասարակության ես ինչպես ներգրավել, որովհետև իրազեկվածության խնդիրը կա, թե ուղղակի չեն ուզում էլ, հիասթափված են ամեն ինչից։ Չէ, ես համաձայն չեմ անտարբեր բառի հետ, որովհետև դա անտարբերություն չի, դա մի տեսակ վստահության խնդիր է, որովհետև մենք տեսանք, որ ամսի 9-ի կապիտուլացիոն այդ կեղտոտ պայմանագրի ստորագրումից հետո ուղղակի իշխանությունը գցած էր փողոցում և վերցնող չկար։ Նիկոլը նորից եկավ, վերցրեց այդ իշխանությունը, և բնականաբար բոլորը շոկի մեջ էին, ժամանակը շատ կարճ էր կազմակերպելու, հասկանալու համար, և ոչ ոք այդ պատասխանատվությունը, այդ բեռը չկարողացավ ստանձնել, նույնիսկ 17 կուսակցությունների ֆորմատը, որպեսզի ժողովրդին կոնկրետ տանեին այն ճանապարհով, որը որ կբերեր այս իշխանությունից ազատվելու։ Եվ դրանից հետո բնականաբար տեսան մարդիկ, միտինգներ, գեղեցիկ ելույթներ, քայլել և վերջում գնալ տուն։ Հիմա շատ շատերը չեն պատկերացնում, որ սա այդ հերթական միտինգները չեն, սա միտինգ չի, սա պրոցես է, սա ուղի կենթանի պրոցես է, որը որ գնում է առաջ։ Եվ այն մարդիկ, որոնք որ կհամոզվեն, որ չէ, իսկապես ես այն, ուրեմն, լուրջը ամեն ինչ և այն ճանապարհն է, որը որ կտանի այս իշխանություններից ազատվում, նրանք անպայման կգան կմիանեն։ Ուղղակի ժամանակ է պետք, որպեսզի վստահեն և համոզված լինեն, որ սա վերջն է այսը։ Պարոն Ախոյան, 2020 թվականի այդ նոյեմբերյան հայտարարությունից հետո հայրենիքի փրկության շարժում ձևավորվեց 17 կուսակցությունների, այսպես, հա, հիմքով։ Ինչու չհաջողեց հայրենիքի փրկության շարժում, ինչու չկարողացավ, հա, իշխանություններին հեռացնել, Փաշինյանին հեռացնել մասնավորապես, եւ հիմա է նոր կրկին փորձում են այդպիսի քայլերի դիմել, հա, տարբեր գործիչներ, նաեւ այդ, հա, համակիրները իրենց նախաձեռնել են այդպիսի ակցիաներ։ Լսեք, նախ ասեմ, որ 17 կուսակցություններից 14-ը կարելի ասել մարդ կուսակցություններ էին, որոնք իրենցից, սենց ասեմ, ինչ-որ լուրջ բան չէին ներկայացնում, այնտեղ մեկի վարքագիծը արդեն պարզ էր, որ ոնց կասի տնտեսությունը, ոնց կասի բիզնեսը, և մնացինով մեկ, երկու, երեք… ԲՀԿ-ի նկատի ունեք բիզնեսը։ Դե հիմա դուք ասեցիք, և տեսեք, ուրեմն, ովքեր մնացին, ավանդական կուսակցությունը և նախքին, ուրեմն, քաղաքական ուժերը, որոնց վարկաբեկելով այդ կեղծ, ասեք, թույնը, որոնց հանդեպ այդ թույնը ներարկելով այս ժողովրդի մեջ, այս տվյալ արարածը եկավ իշխանության։ Հիմա տեսեք, դա բավական չէր, որտեղ ժողովրդը պիտի հասկանար, ում հետևից է գնում ժողովրդի մեջ, դեռ հետո կամաց-կամաց, երբ որ այն ժամանակ ասում ենք, որ ավելի դժվար պահերա գալու մեր պետության, պետականության դեմ ավելի լուրջ խնդիրներ են ծառանալու, ոչ ոք չէր պատկերացնում։ Եվ ինչու հիմա, ինչու այսպես, որովհետև անցյալ շաբաթ բարի զգուն իմաստով վարչապետ Կոչեցյալը հայտարարություն տվեց հենց ինքն իր դեմ, այսինքն
հանց պետական դավաճանության մասին ինքը ուրեմն հայտարարություն է տվել եւ ուղղակի զարմանում թե իրավապահ մարմինները ոչ չեն գնացել հետեւից եւ ուղղակի ձերբակալեն որովհետեւ ժամանակը որ տեղերը կփոխվի եւ իրենք պատասխան կտան անգործության համար որտեղ բացարձակ մարդը բացահայտ ասում է պատերազմը պիտի ավարտվեր Շուշիում հա եթե Շուշիում պիտի ավարտվեր ապա ինչի էր այդ ամեն ինչը թատրոնը արդյոք կար այնտեղ պայմանավորվածություն, վաճառք, դավաճանություն, որոնք դրանք Շուշիում ավարտվելը դա հետևանքն էր, այնտեղ կային բազմաթիվ, ասենք, կոմպոնենտներ, որոնք որ բերեցին Շուշիում պատերազմը ավարտելուն, դա ոնց տեղի ունեցավ, այդ ոնց էր պլանավորված, որ պետք է տեղ ավարտվեր, եւ երկրորդը, որ մենք կարող էինք առանց զոհերի ունենալ նույն պատկերը առանց զոհերի, այստեղ հարցը ծագում. Բա ինչու զոհերը, բա ինչու մեր երիտասարդ մատաղ սերունդը, մեր ընկերները, մեր աղբերները, որոնք որ զոհվեցին մեր աչքի առաջ, ինչու պետք է դա տեղի ունենար, ինչու պետք է այսքան ծնող, ասենք, սկային կամ այդքան երիտասարդ կյանք, որ ուղղակի մեզանից խլեին և տանեին, այս հարցերին պետք է պատասխան տալ, կամ ես երրորդ օրը իմացա, որ մենք չունենք զրահաբաճկոն կամ սաղավարտներ, սա նույնպես հանցագործության մասին հայտարարությունն է, որտեղ եթե ինքը գլխավոր հրամանատար ինքն իրան հրճակած անձը, պետք է լավ իմանար մեր ուղղակի ռեսուրսները, թե ինչքանի էինք մենք պատրաստ այդ պատերազմին և ամեն գնով փորձեր ավելի շահավետ վիճակում կանգնեցնել պրոցես, այլ ոչ թե իմանալ երեք անգամ նույնիսկ արդեն Պուտինի մակարդակով հոկտեմբերի 19-ին ուղղակի շատ չոր ասել, որ այս վիճակով պիտի կանգնեցվի, ջամզայվել և բերել այդ պարտությանը, ամսիինի պարտությանը, երբ որ ընկավ Շուշին արդեն։ Սրանք բոլորը հարցեր են, այս ժողովուրդը նոր հասկացավ, ինքը իր բերանով ասաց, իմ մոտ նստպավորությունը, որ Նիկոլը ուղղակի պահը մանգալի, որպեսզի այս ամեն ինչի տակից դուրս գա, այս խաղի մեջից դուրս գա, ուղղակի չի ստացվում, հիմա դրա դիտմավորյալ ասումա դա, ես չեմ կարծում, որ դա անուղեղ լինելու հետևանք է, դա դիտմամբ ասումա, որպեսզի ժողովուրդը դուրս գա, թեվից բռնի շեպրտի, դա իրան էլ է ձեր տալիս, ուղղակի խնդրում է, որ հեռացնեն իրան իշխանությունը, բայց ժողովուրդը չի հասկանում, որտեղ ինքը նենց է խապել, նենց է ներարկել, ժողովրդի արդեն 80%-ը, 90%-ը համոզված է, որ իրենք խաբված էին։ Եվ դա կբերի այդ ինչի եմ սրանց մասին թվարկում, թե ինչի եմ ես կարծում, որ ամեն ինչ տեղից այդ կշարժվի և շատ արագ, և այդ ձնագնդու էֆեկտով կբերի, կսրբի, կտանի ես հիշարություն։ Պարոն Ախուրյան, եթե չեմ սխալվում, դուք հաճախակի Թուրքիա ուխտագնացան եք գնացել, Արևմտյան Հայաստան մասնակցել որպես, թուրքերը շփվել եք, հնարավոր է արդյոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորում այս շրջանում, որտեղ իշխանությունները, գործարանները իշխանության ներսում, հա, այդ պատգամավորները Խաչատուր Սուրքյասյան եւ այլն, եւ այլոք, ինանք միշտ խոսում են հարաբերությունների կարգավորումից, հիմա հնարավոր է ցույց։ Գոնե ովով դրանք պետք է սուս մնան։ Ասեմ ինչի։ Ես այո, 10 տարի զբաղվել եմ ժողովրդական դիվանագիտությամբ, ոմ փափուկ դիվանագիտությամբ, երբ որ երկու պետություն ունեն թշնամական հարաբերություններ, այնտեղ անպայման ծնվում է փափուկ դիվանագիտություն, այսինքն մարդիկ, որոնք կարողանում են այն պետությունների միջև հանդիսանան, ասենք, բան, այդ ոնց են ասում, երկխոսության հարթակներ ստեղծեն, եւ կոնկրետ Խաչատուր Սուրքյասյանը լավ տեսել է, լավ տեյակ է, թե ես ինչով եմ զբաղված եղել։ Ինքը, մենք միասին ունեցել ենք նաև հարաբերություններ, ինքը անգիր գիտի, մենք ինչ ենք արել, ինչ ենք թողել, որևիցե մի անգամ Խաչատուր Սուրքյասյանը հարցրել է Ախուրյան, ինչով օգնեմ, չի հարցրել, նրանք շատ պինդ են կարճած իրենց կապիտալից, և հիմա ինքը իրանք չունի խոսելու, որովհետև այս իրավիճակում, եթե այն ժամանակ մենք պահանջատեր էինք, խոսում ենք պահանջատիրության անկյունից, և Թուրքիայի և ասենք քաղաքական ուժերը, և մնացած ասենք բոլոր այդ կառույցները, հասարակական կազմակերպությունները, ակտիվ քաղաքական գործիչները, ասենք, հա, մեր քաղաքապետերը, ասենք, Արևմտյան Հայաստանի, բոլորը ունեին պարտքի զգացմունք, բոլորը ունեին, ուրեմն մի, այսպես ասեմ, գիտեին, որ ինչ-որ բան են, ինչ-որ բան պիտի անեն, պարտք ունեն այս ազգի նկատմամբ, հիմա սրանք խոսում են ուրիշ անկյունից, մուրացկանի անկյունից, հասկանու եք, խաղաղություն մուրալու, ասենք, անկյունից են խոսում, որը որ հեչ մեծ պետք չի, որովհետև
Այդ որ խոսում ես սահմանները բացելուց, ես պարզ ասեմ, այդ ձեր թվարկած ասեք այդ բիզնեսմենները կամ քրեա օլիգարխիկ համակարգը, որ հիմա խորհրդարանում են, չէ՞, իրան ցեղածը կոպեկներ են, որը որ ընդամենը կոպեկներով կառնեն։ Գիտեք, իրանց համար կոպեկներ, միգուցե իրանց համար շատ մեծ փողերով, բայց Թուրքիայի կապիտալի դեմ դրանք բան են, զիբիլ են, հասկանում եք, փոքրիկ բաներ են, խանութ են, ոնց են ասում, են բանի կոնֆետի պես փաթաթեն թղթի մեջ կառնեն, իրանք չեն պատկերացում այդ ինչ բանը, այսինքն աջերացման մասին եմ խոսում։ Ոնց որ Բաթումին հիմա բոլորը ամբողջ թուրքական կապիտալը այնտեղ համարյա առել է, ոնց որ ստեղծեց ասենք Իսրայել պետությունը, երբ որ գնացին Արաբինասին, ինչ արժի տունը, ասաց 5000, ասին արքես 10000, եւ առան, եւ այդ առածով ստեղծեցին ուրեմն Իսրայել պետություն, նույն բանը անելու են մեր հետ, եւ ոչ ոք դրա մասին առանց դրան նախապատրաստվելու, նախ ես ասեմ, որպեսզի հայ թուրքական հարաբերությունները կարգավորվի, նախ պետք է սկսվեր քաղաքացիական հասարակությունների միջև երկխոսությունից, որովհետև մենք գիտենք թուրքի կերպարը, նրանք գիտեն հայի կերպարը, իրանք մի ձև են գնացել, մենք մի ձև, այդ աշխատանքները չկատարած սա դառնում է, գիտեք, այն վերքը, որը որ միայն մաշկից է լավանում, իսկ տակից փդում է ինքը, այդ ձևով հարաբերություններ չեն ստեղծում։ Մենք ունեինք իրավունքներ և ունեինք մեծ կապիտալ, որը որ նրանք ցեղասպանեցին և խլեցին մեզանից, դրա մասին ո՞վ է խոսելու, ո՞վ է խոսելու դրա մասին, այս իշխանությունը, որը ասում է առանց նախապայման, հասկանում ենք, առանց նախապայման, հետո, իսկ այդ բանակցությունը չպիտի վարի թուրքական հատուկ ծառայություններում, ուրեմն կուրսեր անցած մարդը, մենք գիտենք Ռուբինյանը այնտեղ անցել է, ասենք կարծեմ տարի միկես ուսանել է, չէ, ես զարմանում եմ, սա ամբողջ, ես չեմ տեսել երկրորդ մարդը, որը որ ասենք ուսանել է Ստամբուլում, ասում է, որ Հրանտ Դիքի հիմնադրամի շնորհիվ է բանալը, ես այդ բոլոր հիմնադրամներին ճանաչում եմ, եւ բոլոր, եւ այդ գրանտներ առաջարկող ասենք հիմնադրամներին, նրանք բոլորը գալիս են, ուղղորդվում են մի տեղից, եւ շատ վտանգավոր են դրանք, նույնը հիշում եք կրթական համակարգի մեր այդ նորամուծությունները, որ կային, այդ էլ նույն գրանտի ասենք բաներ, ոնց են ասում, արդյունք էր, հետևանք էր, երբ որ Արևմտյան Հայաստան տերմինը հանվեց ասենք դասագրքերից, երբ որ բանը հանվեց, այդ կոչվեց Անատոլիա, արևելյան Անատոլիա եւ այլն, այնտեղ բավականին լուրջ բաներ տեղի ունեցան, եւ այդ գրանտների հետևանքն էր, նույնը ինքը գրանտ է, էլի ինչ տարբերություն, որը որ այս մուրացկանի կարգավիճակում ակնկալում է այդ թուրքական հարաբերությունների բարելավում։